Երևանի զարգացման 2013 թվականի ծրագրի շրջանակում մայրաքաղաքում լայն թափով մեկնարկել են բակերի այգիների բարեկարգման ու կանաչապատման աշխատանքները։ Նոր-նոր վարչական շրջանում ընթացող աշխատանքներին քաղաքապետ Տարոն Մարգարյանը հետևել է վարչական շրջան կատարած աշխատանքային շրջայցի ընթացքում։ Նոր-նորքի բնակիչների լիարժեք հանգիստն ապահովելու նպատակով այս տարի հիմնովին կբարեկարգվեն Սիրահարների, Տիգրան Մեծի, ինչպես նաև 4 ցանգվածի Բակունցի և 9-րդ ցանգվածի Վիլնյուսի փողոցին հարակից այգիները։ Հանգստյան գոտիները կապահովեն արտաքին լուսավորության նոր ցանցով ու ռոկման համակարգով կկառուցվեն ճեմուղիներ, կտեղադրվեն նստարաններ ու զրուցարաններ, ինչպես նաև մանկական ժամանակակից խաղերով կահավորված խաղահրապարակներ։ Պատասխանատուները քաղաքապետին զեկուցել են, որ այգիների բարեկարգման աշխատանքները կավարտվեն սահմանված ժամկետներում և արդեն ամռանը հանգստյան այս գոտիներն ամբողջությամբ կհանձնվեն բնակիչների տնօրինմանը։ Զրուցելով բնակիչների հետ քաղաքապետ Տարոն Մարգարյանը մեկ անգամ ևս վստահեցրել է, որ երևանյան նոր այգիների ու պուրակների ստեղծման ծրագրերը, ինչպես նախորդ տարի, այս տարի ևս հիմնականում կյանքի կոչվեն մայրաքաղաքի ծայրամասային համարվող թաղամասերում, ուր հազարավոր բնակիչների համար կստեղծվեն հանգստի յուրօրինակ կենտրոններ։ Նոր-նորքի վարչական շրջանը խորհրդային տարիներին ամենականանչ և կանաչապատ տարածքներ և ուներ ամենամեծ քանակությամբ այգիներ, պուրակներ, խաղահրապարակներ և բարեկարգ տարածքեր։ Բայց անելիքներ դեռ նոր-նորքում կա, մենք պետք է ձգտենք առաջինը ունենալ այն տարածքը, որը նախկինում ենք ունեցել, որը մեր քաղաքացիների և նոր-նորքի բնակիչների պահանջն է և մեր բոլորիս ցանկությունն է, և այսօր մենք քայլեր ենք արդեն ձեռնարկում այդ դրան հասնելու համար, և հույս ունեմ, որ շատ կարճ ժամանակահատվածում այն նոր-նորք զանգվածը, որը ունեցել ենք ժամանակին 20 տարի, 30 տարի առաջ, մենք կարճ ժամանակում քայլեր պետք է ձեռնարկենք, այդ կանանչը, այգիները վերականգնենք և հանձնենք մեր քաղաքացիներին։ Ողջունելով քաղաքապետի նման դիրքորոշումը, բնակիչներն էլ իրենց հերթին են վստահեցրել, որ իրենց ուժերի սահմանում կանեն հնարավորը, որպեսի օր առաջ կյանքի կոչվեն այդ ծրագրերը։ Վարչական շրջանում ընթացքի մեջ են նաև բակերի համար իր բարեկարգման աշխատանքները։ Ծրագիրն առավել քան սպասված էր Ջրվեժի Մայակ թաղամասի բնակիչների համար։ Ծայրամասային դիտարկվող այս թաղամասում, ինչպես բնակիչներն են նշում, հանգստյան գոտու առկայությունն ուղղակի անհրաժեշտություն էր։ Քաղաքապետը զրուցել է նոր-նոր քեցիների հետ, լսել նրանց դիտարկումներն ու առաջարկությունները և ներկայացրել քաղաքի զարգացման հարցում իր մոտեցումը։ Վարչական շրջանի ղեկավարի ուղեկցությամբ քաղաքապետ Տարոն Մարգարյանը հետևել է նաև Նոր-Նորքի մշակույթի տան վերանորոգման ու ջեռուցման ծրագրերի ընթացքին։ Երևանի քաղաքապետանի 2013 թվականի ծրագրերով մայրաքաղաքում ամբողջությամբ լուծում կստանա նաև երաժշտական արվեստի դպրոցների, ինչպես նաև մշակութային կենտրոնների ջեռուցման խնդիրը։ Երևանի ենթակայության տակ ունենք 50 մշակույթի տուն, երաժշտական դպրոցներ և արվեստի դպրոցներ։ 44-ը ջեռուցված են 2013 թվականին, արդեն 6-ը կջեռուցենք և արդեն աշխատանքները սկսված են, և մենք կհամարենք Երևան քաղաքում գրադարաններ, երաժշտական դպրոցներ, մշակույթի տներ, արվեստի դպրոցներ, որ ամբողջությամբ ջեռուցված կլինեն։ Եվ այս տարի Երևան քաղաքում մի շարք մշակույթի տների կապիտալ վերանորոգման աշխատանքներ կիրականացնենք, և հաջորդ տարիներում մեր ծրագրերում անպայման պետք է ընդգրկենք, որ ոչ միայն մշակույթի տները, նաև մեր կրթական մյուս օջախների կապիտալ վերանորոգման աշխատանքները հասցնենք ավարտին։ Մշակույթի տան հիմնանորոգման ծրագրի շրջանակում շենքում առանձնացված արվեստի խմբակների դասասենյակները կկահավորվեն նաև համապատասխան գույքով, դահլիճն ու բեմն էլ կվերազինվեն անհրաժեշտ տեսաձայնային և լուսային ժամանակակից տեխնիկական միջոցներով։ Պատասխանատուները քաղաքապետին վստահեցրել են, որ հիմնանորոգված մշակույթի տունը հնարավորություն կտա կրկնապատկել, անգամ եռապատկել խմբակներ հաճախող երեխաների թիվը։